Մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք սխալական։ Իրավապաշտպան կազմակերպությունը երկրորդ անգամ է դատախազություն դիմում իշխող քաղաքացիական պայմանագրի դրամահավաքի աղմկահարույց պատմությունները բացահայտելու պահանջով։ Հելսինկյան ասամբլեայի Վանաձորի գրասենյակը կրկին պահանջում է իրավական ընթացք տալ լրագրողների հետաքննությանը։ Սահմանադրական կարգի դեմ ուղղված հանցագործությունների գլխովը, թե կոնկրետ քննությամբ ինչ հանցագործություն կհիմնավորվի կամ էլ որը կհիմնավորվի, դա արդեն քննչական մարմնի գործառույթների մեջ է։ Ծափահարենք մեր այսօրվա հարգելի նվիրատուները։ Infocom-ն ու CivilNet-ն են հետաքննել ու բացահայտել քաղաքացիական պայմանագրի 2022-ի և 23-ի դրամահավաքի պատմությունները, քիչ կամ զրո եկամուտ ունեցող ԿՊԱ-ական թեկնածուների ու այլ քաղաքացիների անուններից միլիոնավոր գումարներ են փոխանցվել իշխանական կուսակցության բյուջե։ Ոմանք լրագրողներից էին տեղեկացել, որ ԿՊԻ-ն միլիոններ են փոխանցել։ Հասարակական կազմակերպությունը պահանջել էր ընթացք տալ առաջին հրապարակմանը, դատախազությունը հանցակազմ չէր տեսել։ Մակերպությունը դատախազության որոշումը բողոքարկում է։ Բողոքարկվում է այն, այսպես ասած, անգործության վիճակը, որը հաջորդել է մեր կողմից հանցագործության մասին հաղորդում ներկայացնելուն։ Արդյոք այդ պրոբլեմը այնպիսին է, որ հատել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի գիծը, ակնհայտորեն ոչ, որովհետև նախաքննության մարմինները հետաքննել են և հանցակազմ չեն գտել այդտեղ։ Կուսակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը 20 օր առաջ անդրադարձավ այս պատմություններին, հղումարեց գլխավոր դատախազության որոշմանը։ Ընտրական փորձագետ Վարդինե Գրիգորյանը վարչապետի խոսքերը համարել էր ուղղորդում իրավապահներին, ազատության հետ զրույցում ասել՝ ուրիշի անունից առանց նրան տեղյակ պահելու իշխող ուժի բյուջե միլիոններ փոխանցելը քրեական օրենսգրքի սահմանը հատել է։ Այնիշտ է ունեցել այս պայմանությամբ, այս քրեական օրենսգրքով հանցագործությունը։ Չնայած Փաշինյանի հայտարարությանը, որ իր գլխավորած ակցիոնում քրեորեն պատժելի արարք չի կատարվել, իրավապաշտպան կազմակերպությունը երկրորդ հրապարակման հետքերով էլ է գնացել, հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել դատախազություն։ Գտել ենք, որ սահմանադրական կարգի դեմ ուղված հանցագործությունների տարերը պարունակում հրապարակված նյութը։ Ես ընդունում եմ, որ այդտեղ պրոբլեմ կա, մենք շատ լուրջ շատ դառնացած եմ այդ թեմայով, շատ դառնացած եմ, եւ իմ պարտքն եմ համարում, որ նման բան այլևս չկրկնվի։ Եվ մենք ինքներս էլ հետաքննություն անում ենք։ Իսկ ինչ է պարզել ԿՊԻ ներքին հետաքննությունը, ովքեր են կազմակերպել շրայլ նվիրատուների հոսքը կուսակցության բյուջե, մեղավորներին հայտնաբերել են, ուսումնասիրությունները, քննարկումները շարունակվում են, վստահեցնում է կուսակցության փոխնախագահը։ Հասկացել ենք, որ մի շարք տեխնիկական թերացումներ են եղել, բայց դեռ ամբողջական չի էլի, բնականաբար։ Վահագն Ալեքսանյանը ենթադրում է, որ դրամահավաքի գործող կարգերն են խնդրահարույց, որոնց պատճառով կարող է իր ձևակերպմամբ այսպիսի շփոթ լինել։ Թիվ 1 խնդիրը 1000 հոգուց ավել ներկաներով ու նվիրատուներով դրամահավաք կազմակերպելն է, ինչ իրենից ենթադրում է, որ 1000 մարդ մոտավորապես մոտենում է բանկի 6-7 աշխատակցի նվիրատվություն անելու։ Դա ինքնին առաջացնում է շփոթ, խառնաշփոթ, ու եթե կուզեք, այդտեղից էլ արդեն բխում են մի շարք հանգամանքներ։ Կուսակցության հիմնադրման փուլում որդեգրել ենք հետևյալ գաղափարը, նվիրատուներից միլիոներ ստանալու օրներ Փաշինյանը հայտարարել, կուսակցության գաղափարախոսությունն է, իրենք հազարավորների 1 դրամի կարիքն ունեն, ոչ թե 1 հոգու 1000-ի։